Yavaşçık olmaz basın, başlapada duşlanız. Bu fransız bana dünyadan işiniz. Moranızdan çok fazla korksanız çıkarız. Yes.
դաստու ու դիպքը դրա ոչ մի բան չարեցին։ Այո, շատ։ Գրաժարն եք 2000-ի կոչակ եք։ Ինչերոս անգամ դուք քաղաքում եք, ես չեմ հնաշան։ Ես ասեմ մի ժամ հետո ես գնում եմ։ Եթե ոստիկանություն անգամ անել օրենքի շրջանակները բանի։ Դուք քրեդո չեք։ Դուք պիտի իրացնեք օրենքը։ Միանշանակ գնեք։ Շատ օրենքով։ Շատ։ Առաջնորդում եք սահմանադրության։ Դուք քրեդո դաստուրին։ Դուք այնպես արեցիք, որ օրենքը կողանան ժողովրդից։ Ոչ մի բան չարեք։ Արդեն ուրիշ բան եք ասում։ Ես ասում եմ չգնաք պատման, չգնաք։ Ուրիշ բաներ եք խոսում արդեն։ Սիպյան, վարչական պատասխանատվության է ենթարկվելու այն մարդիկ, որոնք պաստառ են իմա պատասխանել։ Վարչական պատասխանատվության է, որ անձանի դիչներ։